ունի։ Երբ որ մարդ հարբած է, ինքը կարծես իրականությունից կտրված է, չէ՞։ Ինքը մի հատ ուրիշ աշխարհի մեջ է այդ պահին, ուրիշ մթնոլորտի մեջ է, իրականությունից կտրված է, սթափ վիճակում չի։ Եւ Սուրբ Հոգու լեցունությունը նույն բանն է աստվածային կողմից, հա, Աստծո կողմից, այսինքն, երբ որ մարդ հոգով լցված է, իրականում ինքը մի քիչ կտրված է իրականությունից, որտեւ Սուրբ Հոգով լցված մարդը ունի զորավոր հավատք։ Սուրբ Հոգով լցված մարդը կարողանում է տեսնել բաներ, որ շատեր ուրիշները չեն կարողանում տեսնել։ Սուրբ Հոգով լցված մարդը կարողանում է լսել Աստծո ձայնը, որ մնացածը չեն կարողանում լսել։ Եւ կարծես Սուրբ Հոգով լցված մարդու համար հոգեւոր աշխարհը ավելի շոշափելի է, ավելի բաց է, ավելի զգացող է, ինքը կարողանում է զգալ, շոշափել, տեսնել, վերապրել։